Պարոն Սահակյան, բարև ձեզ, ինչու եք այսօր այստեղ? Որովհետև այդպես եմ ուզում։ Եկել եք ձեր աջակցությունը հայտնել Սերժ Սարգսյանին, ինչ որ մտավախություն կա, պարոն Սահակյան։ Ոչ։ Իսկ այստեղ լավ է ցավացան։ Որը գրիշ։ Ինչպես է գնահատում այս դատական գործընթացի մեկնարկը, պարոն Սահակյան։ Ուրիշ մարդ չկա հարցազրույց վերցնես։ Ինչ կա, ինչ չկա, լիցենզ։ Այդքան, ոչ։ Ինչ որ մտավախություն եք դուք տեսնում, թե ոչ։ Ես ընդհանրապես մտավախություն չունեմ հայ ժողովրդի կյանքի վերաբերյալ։ Իսկ ինչու եք եկել։ Այդպես եմ ցանկացել։ Պարոն Սահակյան, իսկ ուզեիք Սերժ Սարգսյանի դատավարությունը ընդանար այնպես, ինչպես որ հանրապետական իշխանության օրոք դատում էին մյուսներին։ Մյուսներին որևէ մեկին չենք դատել և չենք էլ պատրաստվում դատելու։ Անիրավի չեն դատել։ Սերժ Սարգսյանի առաջադրված մեղադրանքը ինչպես կմեկնաբանեք, պարոն Սահակյան։ Ուրիշից հարցրու կպատասխանեմ։